Burçin, septemberi kısanla. Tumanyan'ın Almancan kaçmıyor ki lenk. Şarj vetsin. Aserkusin. Tasne inga bakas. Almancalı ve samotenmenk. Sahara bir yaparakin. Սախարը վերապարակը տաքը այսօր Երևանից մի քիչ ավելի տաքը Երևանը այս հարաբերակը անցնենք այս բաժարին հələ չեն ոչ քանդել վերակառուցել ու մոտենում ենք հարաբերակին այս մետրոն ենք անցնում հարաբերակի այստեղ Արամի փողոցն է նեղ շատ գալիրեից առաջ աչից նեղ ձախից դե բուլվարն է դնում ու հրապարակ դուրս եկանք Սարկում հեսա, չէ, սարկել պարձել են տրիբունան, հեսա կմոտենանք, 25 տարի անցավ, դրա եմ, ես մասը հիշում եք կանգարը սարկել, իմ աչից է այդ կանգարը, հետ էլ տրիբունան էր, Սենց տեկ վիլու ենք Սլեր պետք ասնչ ենք ես փողոցով Մարիոտի հայաթը պտի մտնեմ Արմենիայի հյուրանոցի ես Վազգեն Սարգսյանի անվան փողոցնա Կոմեդիայի թատրոնը անցանք Պարոնյանի անվան այստեղից մտնենք ես բակը այդը տեղ թողել են թողել են մտանք այս աչից Մարիոտի շենքն է եմ աստեղ կանգնում ու տեղա պետք գտնել ժամը մեկն է հայտնվեցի Այրոպորտում ես Արայիկը գնում է Մոսկվա այս են ստեղը հատի գնենք դուրսը ծոխեն, գիտես, թե ծոխել չի կվելի են այն սրճարաններն է կովհե չէ, հենց է կվելի սրճը վերսան գնանք դուրս այս են ծո այրոպորտ ստեղից մեկնում են դե գնացին ժողովրդ սենց տեսարանա դեպի քաղաք ստերիչը միատ գինու շիշը մեծ ես կանգարներն են են ներքև նաստահյանքը իս ես վերևի հարկում եմ նորը տեղել ենք ներսում մեկնում ստերից մեկնում այդ մեկինաները գալիս են, բայց ստեղ կանգնել չի կարելի, իջացում են ու գնում են։ Հիմա գնանք ընդեղ լիվտ կա, այդ լիվտով իջնենք առաջի հարկ։
Es esmu Storgetņājs Gursengalis. Es durs galu nelērt. Artem pokrā gidē, kas stājākien aeroporti hamar. Es astēv mūtsvenk. Nē, ģinīši šeit rebats, va? Azar? Jā, hantram. Azar dramārs ir. Būt mīžam kangnēcī, jā, ir arī. Pienācīgi. Es gīnīnēl. Karas. Karas ir reklāma, jā. Sens aeroportīts. Dursekang. Te vēl grācā bari vērā darts konvers banknā. Un katārīcums ir sabērēt. Te vēl nāk arāns natūnēm kārūcēt. Tārāsknēl vāčārbūnēr ir 2000 karabusi metr. Un mūtēn mēnk ēt Khachmerukin. Arakari trasājot. Esa, eč mi atzina. Zah Jerevana ač. Dursekang. Arakari čana pari vre. Es inča, Anna Harsanyats sara. Armire, zahe vera. Stevic artem motorapes. Kahui ki patmutsun nevda. Skisbun. Մեծ մասը կահույքի խանութներ են, չնայացեն այն Էյֆելյան աշտարակներին, այնտեղ կազինո է այլ մնաց է, ստեղ սկզբից լրիվ կազինոներ էին, հետո պակասացրեցին, չնայաց հատուկ ենդ մնացել են, ռուսկի, բանի, ինչ-որ, ես գիտեք, բոլորը նորա կառուցվել, Սաց խարը խշտիկ տեսք ունի, ամեն մեկը ինչ թումա իրա ճաշակով ինձ կարացես արգելա, սկո սրա էլ կար, արգավանդ կահույք և այլում. Ուսուկ հնդի տեսք ունի կանստե նե արդեն սարկացա
Aeroportis khavak chishnasats shedeverner voch mit erel chka. Sagt er mir sens phnti inchur. A hesner en, yesim inchur. Es motetsan Argavandi khashmerikin. Ena dzakhits naek Bangladeshum. Sirum nerkats tneren. Sarkel mora karots. Dzakhi vro nekatiun. Մերը լավա գոնյա, այրոպորտը մոտի կար, արմար է ինձում։ Ու արդեն մտանք կաղակ։ Շենքը Վայենի ակադեմ է հենա գրացովերը, Պոլիս ակադեմ է, ակադեմ է։ Ես զախից սերի շենքը Սլավ Մոտերս, որշ են ծախում, Աուդի են ծախումը տեղ, դիկիշտ եսկը լավացավ ստեղ, ես զախի վրա միատ, են շենքը որ կա փոքր առանձնատուն է, հետագիրա կարուցած ամեն անգամ ասպեմ, Եր ծուծ կտամ տանցել, ժամանակ չի լում, այկ եք ես որ կանգնենք էլ իմ, երկու ռոպե ասպաղացնելու։ Ես անայք ինքնուշ ճարտարապետա ինձ տվում ա, ես մեծ քարերա բերել, հետագիրա առաց։ Երով է, ես մի ձինամիկը պագել եմ մատով, որ ես մեկենաների ձեները շատ չէ զզվացնի, ոչում սենց շենքա, ենք էլ են գոմից եկանք, ու գնում ենք եկով, դեմ ես բարի ճանապար, Ես էլ դրոշակներով ռազմական ոստիկանության շենքնա աչից։ Ես էլ Աբովյան դպրոցը Մոսկովյանի մոտ, այսինքն Իսահակյան փողոցի վրա։ Ես է Իսահակյանը, երեքին 20-ը պակաս, ես Պապլավոտի շենքնը, ես որ ավելի տաքը երեքվ այդ համամատաց, բայց երկը շոգ չի բացարձակ, լավ եղանակը, հովին նստելու համար։ Գնանք Մոսկովյան, ենա լիճը, անդեղ միատ նստենք, ու հետո պտի գնամ տիչինայի փողոց։